Բարև ձեզ, ես Անի Օրջյանն եմ, Excelist ակումբի ներկայացուցիչներից։ Excelist ընկերությունը զբաղվում է տվյալների վերլուծության ծրագրերի դասավանդմամբ։ Համացանցում ներկայացված ենք Excelist AM կայքով, Excelist Training Center Facebook-յան էջով, Excelist Club Facebook-յան խմբով, Microsoft Excel Online Lessons YouTube-յան ալիքով, Excelist Club Telegram-յան ալիքով, թվային սերունդ նախագծով։ Այսօր կխոսենք Excel-ի MINIFS և MAXIFS ֆունկցիաների մասին, որոնք հասանելի են միայն Office 365 վճարովի փաթեթում և online Excel-ում։ Excel-ի MINIFS ֆունկցիան վերադարձնում է տիրույթի ամենափոքր արժեքը, որը բավարարում է մեկ կամ մի քանի պայմաններին կամ չափանիշներին։ Այս ֆունկցիայի մեջ կարող են օգտագործվել տրամաբանական օպերատորները և wildcards-երը։ Ծանոթանանք MINIFS ֆունկցիայի սինտաքսին։ Այն ընդունում է 3 պարտադիր արգումենտներ։ Min range-ը ընդունում է այն տիրույթը, որտեղից պետք է ստանանք նվազագույն արժեքը։ Criteria range 1-ը ընդունում է այն բջիջների տիրույթը, որոնք պետք է գնահատվեն տրված չափանիշով։ Criteria 1-ը ընդունում է այն պայմանը կամ չափանիշը, ըստ որի պետք է գնահատվեն մեր բջիջները և վերադարձվի այդ պայմանին բավարարող փոքրագույն արժեքը։ Լրացուցիչ պայմանները կարող ենք մուտքագրել օգտագործելով Criteria range և Criteria զույգերը։ MINIFS ֆունկցիան ունի մի քանի առանձնահատկություններ։ Min range և Criteria range արգումենտների չափերը պետք է լինեն նույնը։ Հակառակ դեպքում MINIFS ֆունկցիան կվերադարձնի error։ Եթե մուտքագրած պայմանին համապատասխանող արժեք չգտնվի, ֆունկցիան կվերադարձնի 0։ Նաև MINIFS ֆունկցիան անտեսում է դատարկ բջիջները, որոնք հանդիպում են տիրույթում։ Քննարկենք MAXIFS ֆունկցիան։ Այն վերադարձնում է վանդակների մեծագույն արժեքը ըստ մուտքագրած պայմանի։ MAXIFS ֆունկցիան ունի նույն սինտաքսը, ինչպես MINIFS ֆունկցիան։ Պարզապես min range-ի փոխարեն այստեղ max range է։ Դիտարկենք MINIFS և MAXIFS ֆունկցիաների օգտագործման օրինակները։ Ունենք օլիմպիադայում մասնակցած աշակերտների ցուցակ։ Ցանկանում ենք ստանալ օլիմպիադայում հավաքած ամենացածր և ամենաբարձր միավորները ըստ տարիքային խմբի։ Նախ տարիքային խմբի համար ստեղծենք բացվող ցուցակ։ Դրա համար մտնենք Data, Data Validation, այստեղ ընտրենք List և Source-ում նշենք մեր տարիքային խմբի տիրույթը։ Սեղմենք OK։ Ընտրենք խումբը A և գրենք մեր ֆունկցիան։ Ամենացածր միավորը ստանալու համար գրենք MINIFS։ Min range արգումենտում նշենք միավորների տիրույթը։ Criteria range-ում նշենք մեր տարիքային խմբի տիրույթը։ Criteria արգումենտում նշենք մեր բացվող ցուցակի վանդակը։ Փակենք փակագիծը, աշխատեցնենք։ Նույն խմբի համար ստանանք ամենամեծ միավորը։ Գրենք MAXIFS և նշենք առաջին ֆորմուլայի տիրույթները։ Ստացանք ցանկալի արդյունքը։ Եվս մեկ անգամ փոխենք խումբը և արդյունքները փոխվում են։ Դիտարկենք ամսաթվերի օգտագործման օրինակներ։ Ունենք ամսաթվեր և տվյալ օրերին այցելուների թիվը։ Ստանանք այցելուների ամենամեծ քանակը մարտի 3-ից մինչև ապրիլի 1-ը ներառյալը։ Դրա համար կօգտագործենք MAXIFS ֆունկցիան։ Max range արգումենտում նշենք այցելուների տիրույթը։ Criteria range 1-ում նշենք ամսաթվերի տիրույթը։ Եվ այն պետք է մեծ կամ հավասար լինի մարտի 3-ին։ Դա անելու համար պետք է սկզբում դնենք չակերտներ, որի մեջ կգրենք տրամաբանական նշանը, մեծ է կամ հավասար, և այս օպերատորը պետք է կապենք մեր ամսաթվի վանդակի հետ։ Դրա համար չակերտներից հետո դնենք միացման նշան և նշենք մեր E3 վանդակը։ Գրենք մեր երկրորդ պայմանը։ Ամսաթիվը պետք է լինի փոքր կամ հավասար ապրիլի 1-ին։ Նշենք ամսաթվերի տիրույթը, դնենք չակերտներ, փոքր կամ հավասար է նշանը, միացման նշան և նշենք մեր երկրորդ ամսաթիվը։ Փակենք փակագիծը, աշխատեցնենք։ Ահա ստացանք ցանկալի արդյունքը։ Դիտարկենք մեկ այլ օրինակ։ Ունենք ապրանքների վաճառքի ցուցակ, որտեղ նշված է ապրանքի կոդը, վաճառքի օրը և այն մասնաճյուղը, որտեղ վաճառվել է ապրանքը։ Ստանանք ցանկալի ապրանքի վաճառքի վերջին օրը տվյալ մասնաճյուղում։ Դա անելու համար օգտագործենք MAXIFS ֆունկցիան։ Max range արգումենտը մեր ամսաթվերի տիրույթն է։ Ամբողջ տիրույթը նշելու համար նշենք առաջին վանդակը, օգտագործենք Ctrl+Shift ներքևի սլաք։ Ֆիքսենք այն ֆորմուլան ամբողջ տիրույթով տարածելու համար։ Criteria range 1-ը ապրանքների ցուցակն է։ Ctrl+Shift ներքևի սլաք, ֆիքսենք այս տիրույթը։ Criteria 1 արգումենտում նշենք մեզ անհրաժեշտ ապրանքների ցուցակի առաջին տողը։ Ֆիքսենք միայն այս վանդակի սյունը։ Ավելացնենք մեր երկրորդ պայմանը։ Նշենք մասնաճյուղերի տիրույթը և որպես criteria նշենք մեզ անհրաժեշտ մասնաճյուղի անունը, ֆիքսենք միայն տողի համարը։ Փակենք փակագիծը, աշխատեցնենք, տարածենք ֆորմուլան ամբողջ տիրույթով։ Քննարկենք ուրիշ օրինակ։ Ունենք աշխատողների հատուկ համարը, պաշտոնի կոդը և պաշտոնի նշանակման ամսաթիվը։ Ցանկանում ենք ստանալ աշխատողների վերջին պաշտոնի կոդը
եւ երբ է առաջին անգամ աշխատողը ստացել այդ պաշտոնը։ Դեղին գույնով նշված են ամսաթվերը, որոնք մենք պետք է ստանանք արդյունքում։ Սկզբում ստանանք աշխատողների համարները, օգտագործելով unique ֆունկցիան։ Նշենք աշխատակիցների տիրույթը, աշխատեցնենք։ Հիմա ստանանք աշխատողների ներկայիս պաշտոնները։ Այստեղ կօգտագործենք MAXIFS ֆունկցիան։ Նշենք ամսաթվերի տիրույթը, criteria range-ը կլինի մեր աշխատողների տիրույթը, իսկ criteria-ն unique ֆունկցիա ստացած աշխատողների ID-ների տիրույթը։ Եթե աշխատեցնենք այս ֆորմուլան, ապա կստանանք ամենավերջին պաշտոնի ստացման ամսաթվերը։ Փոխենք ֆորմատավորումը։ Ահա, բայց ցանկալի արդյունքը ստանալու համար պետք է ձևափոխենք մեր ֆորմուլան։ Վերադարձնենք general ֆորմատը եւ ձևափոխենք մեր ֆորմուլան։ Օգտագործենք index ֆունկցիան։ Որպես array նշենք պաշտոնի կոդերի տիրույթը։ Row-նամ արգումենտում օգտագործենք match ֆունկցիան։ Մեր MAXIFS ֆունկցիան կլինի match ֆունկցիայի lookup value։ Lookup array-ում նշենք ամսաթվերի տիրույթը։ Ճշգրիտ համընկման համար նշենք 0։ Փակենք երկու փակագծերը, աշխատեցնենք մեր ֆորմուլան։ Պաշտոնի կոդի համար ստացանք անհրաժեշտ արդյունքը։ Հիմա ստանանք այդ պաշտոնի նշանակման առաջին ամսաթիվը։ Օգտագործենք MINIFS ֆունկցիան։ Նշենք ամսաթվերի տիրույթը, criteria range 1-ում նշենք աշխատողների տիրույթը։ Criteria 1-ում մեր ստացած աշխատողների տիրույթը, ավելացնենք երկրորդ պայմանը, նշենք պաշտոնների տիրույթը եւ մեր ստացած պաշտոնների տիրույթը։ Այսինքն մեր ֆունկցիան կվերադառնի տվյալ աշխատողի համար տվյալ պաշտոնի ամենաառաջին ամսաթիվը։ Փակենք փակագիծը, աշխատեցնենք։ Մեր արդյունքը համապատասխանում է ներկած վանդակների հետ։ Այսօրվա համար այսքանը, շնորհակալություն դիտման համար։ Հիշեցնեմ, որ Excelist ընկերության կայքում կարող եք ծանոթանալ մեր դասընթացներին, որոնք հիմնականում մասնագիտացված են տվյալների վերլուծության մեջ։ Մենք ուսուցանում ենք Excel-ի տարբեր մակարդակներ, բազային, խորացված, պրոֆեսիոնալ, Google Sheets, Python, SQL Basics, Power BI, VBA ծրագրավորում, Tableau, ֆինանսական մոդելավորում, QA